30 միլիոնի ֆոնդ եւ 2 միլիոնի բոնուս բլոթ մարաթոնում։ Վիպետ, քաղա հաճույքի համար։ Առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ ինչպես հասկացաք եթերում քաղաքական սատիրիկ Սերգեյ Դանիելյանն է։ Այ այսպես անսպասելի սկսեցինք եթերը, ինչպես միշտ անակնկալներով։ Ողջույն Սերգեյ։ Բարև ձեզ։ Ես ուշքի գամ։ Ուշքի գամ, նոր փորձենք շարունակել դրանցը։ Հետևում եք Հայաստանի ներքաղաքական կյանքին, հաշվի առնելով ձեր մասնագիտությունը իբրև քաղաքական սատիրիկ, ազգային ժողովի աշխատանքների եւ այլն։ Այնքան որքանով, հա, ազգային ժողովի բան չի լում, չի հետևել, ուզում եմ մի հատ լսի պես գրեի, բայց ավելի լուրջ ստացվեց, ասենք, այդպես լրջացեցի, հիմա ասենք կա YouTube-ն ալիքումս, իմ ամբողջ, այսպես ասած, վերաբերվումքը այդ ազգային ժողովին, իրենց աշխատելա ոչին, մանավանդ ինչ կատաղեցի, որ իմացա, որ օրական 4 միլիոն փող են ծախսում իրան, գիտես, իրանց աշխատավարձի բաները, օրական այդքան փող է գնում։ Ազգային ժողովը պահել է նկատի։ Հա, այդ մի օր պահել է այդքան է գնում, հլը չարժված շենքի ամորտիզացիան, չարժված բենզինը, որ գնում գալիս են իրանց, ասենք, մեքենաներով, չարժված ոստիկանների աշխատավարձ, հետ մենակ իրանք այդքան փող են ծախսում, ասենք, բերինով էս ասում 4 միլիոն փող, ասենք, եւ գալի ասել ոչ արդյունավետ է ծախսվում այդ փողը։ Իսկ որ քաղաքական գործ չի, որ պատգամավորի ելույթները կուզենայի առանձնացնել եւ հետագայում նաեւ օգտագործել ձեր ներկայացումներում։ Դե գիտես շատ ինը գալիա, տենց հիմա նշել, անունները, որ ասեմ, առանձնապես չեն բանանում, ես ընդհանուր մտնոլորտն եմ դստում, ասենք, շատ հետարքիր է, ասենք, ասենք, դες միշտ իրար այդ բազանի ռազմորկեքի մեջ, իհարկե երկար չի դիմանա այս ազգային ժողովը, ու մենք ենք մեղք, որ 2-3 տարի մեկ պետք է, սակայն մենք արդյոք ունենք այդպիսի ռեսուրս, ունենք այդքան ժամանակ, ունենք այդքան հնարավորություն ամեն անգամ մեզ ճոխություն թույլ տալու նոր ընտրությունների գնալ, ունենք, բայց ինչ ասեմ, դես հետ արքիր է, ասենք, սրանք գիտեն, որ եթե ասեն Նիկոլ, սրանք կկատաղեն, որովհետև ճիշտ ես եմ ընդառնես կատաղում, ես չի ոչ լայ եմ զգում, ինչպես դեսին կամենա այն դեպս, գիտեն, որ տենց ասենց տեղ կռիվ կլնի, սրանք էլ այդ կուտու ուտում են ամեն անգամ, ու միշտ կռիվ ալում այդ թեմա, այդ թեմայով, ասենք, ոնց է չլնի, ասենք, խոսում, ասենք, Նիկոլ, հա, մի անգամից ասենք տենց բան ալնում, իմաստը, եթե գիտես, որ ասենք դրանից այս մարդիկ իսկ ձեզ նպատակը ո՞րն է, նպատակը ո՞րն է, որ ասեն այդ սադրանքների եւ նրանք սադրելը, ներվայնացնելը, ասենք իրանք ոչ են գնացել դե աշխատեն կամ բան, չէ, իրանք ձրիակերի նման իմ փողն են ուտում, ասենք, քո փողն են ուտում, հա, պորտաբույծ են, դրա համար են իրանք, ասենք, դեն սաբոտաժ անում, բան անում, որ վատ, սրանք էլ այդ կուտը ուտում են, ու ասենք ամբողջ օրը բազարների մեջ, ես չգիտեմ, որովի օրենք, որովի բան, որովի կարգավորում, որովի բան արվելա, թե չէ, ինչ որ օրենքներ ընդունվում են բնականաբար, երևի թե, բայց այդ կարգավորումները չկա, ոչինչ չի աշխատում մեծ հաշվով, տես օրինակ, ես չգիտեմ, ազգային ժողովում է դա ընդունվել, որ ասենք, որ հիմա երամսյա բաներ կա, չէ, զինվորական ծառայություն կա, տանում են ծառայելու, չէ, լսել եմ, որպեսի բան կա, դա ազգային ժողովում է ընդունվել, թե առանձին այն չէ, ինչ որ դա որ օղակն է ընդունում այդպիսի օրենքներ, դեռ հստակություն չկա, երևի դա օրինագծի փուլում է, ես փորձեմ եւս ճշտել դրա մասին, հա, դա օրինագծի փուլում է, խնդրեմ, եթե լավ բանա, չէ, նայում ես, հա, դե պիտի գնանք պարզա, նկատում եք մոբը, հա, համընդհանուր պետք է գնանք, զենք սպայլ սովորենք, բայց եթե միակ կերակրողն ես ընտանիքի, ոնց պիտի գնաց 3 ամիս աշխատես, այդ կարգավորումը արդյոք մտածել եք, ոնց պիտի լինի, հա, ոնց պիտի այդ մարդը գնա ծավալի, որ ասենք իր ընտանիքը չկայքայվի, ես դիրեկտ հավանաբար ինչ-որ մեխանիզմներ պետք է մշակվեն, ես կասկածներ ունեմ, որ այդ մեխանիզմները մշակվեն, ու հասկանում ես, որ նայում եմ, ասենք, այնու որ պիտի օրենք ընդունի, ես կասկածում եմ իրաց մտային, ասենք, ունակությունների վրա, որովհետև տես, թեկուս զոհված ազատամարտիկների մեր տղեկի համար հատկացում է գումար,
չէ, ինչքան վարտասիրական ու ճիշտ կայլա, թե պետ պարզա ոչ մի գումարել, դա չի հատուցի են կորուստը, հա, այդ ծնողի համար, բայց ես քանի որ չկա կարգավորում, ընտանիքները կռվում են, վիճում են, հարսը կիսուրի հետ, բանը, տղեն ծնողների հետ, հա, ինչքան մենք գիտենք տենց կոնֆլիկտներ հիմա, քայքայվում են ընտանիքները, որ այդ մարդիկ այդքան փող չեն տեսել, բայց միանգամից 20 միլիոն դու տալիս ես մարդուն, որը որ կործել է իր զավակին կամ ամուսնուն, ում ես տալիս, կա այդ կարգավորումը, չէ, հրեկոպալ է, ասենք այնքան որ դարվում է, ընտանիքները կան որ հաշտ են, բնականաբար այդ փողը չեն կիսում, բայց ընտանիքները որ չեն կարող կիսեն այդ փողը եւ քայքայվում են, կա այդ կարգավորումը, չէ, դու գիտեք նման դեպքեր, իհարկե գիտեմ այդ նման, ես անկեղծ առաջին անգամ եմ, ես գիտեմ նման դեպքեր, եւ որ հասնում է, չգիտեմ, ոչ միայն վեճերի, այս սկանդալների, կռվերի, մարդիկ ծեծում են իրար, դուրս են անում հարսին տնից, որովհետև իրան փող չի հասնում, հասնում է ծնողներին, որով ծնողներն են կորցրել իրեն զավակին, իսկ հարս երեխը կետ թողե թա ինչ ուզում է թողանի, որով լավ հարս չի եղել երևի իրանց համար, ну եւ այլն, կան այդպիսի դեպքեր, իրական չէ լավ հարսը եղել, թե լավ հարս չէ եղել, ամեն ընտանիք ունի իր չափանիշները, լավ հարս լինելու, հա, հիմա եթե դու ընտանիքին փող ես տալիս, որը որ կորցրել է իր կերակրողին, դու պիտի այնքան ուղեղ ունենաս, որ կանչես իրավաբանի, որ այդ կարգավորումները տա, հա, որ այս փողը սենց-սենց-սենց աբաշխում, ու ոբշիմ, դա օրեն բանա, գիտությունա, ոչ էլ ոչ, ես կարամ ոչ էլ դու, մենք կարամ դա ցանկանանք, որ լինի, մենք ցանկանում ենք, որ դա լինի, իհարկե, մենք կարամ նաև բարձրաձայն ենք, ինչպես հիմա անում եք, բարձրաձայն ենք, որ այդ կարգավորումները պիտի արվի, բայց եթե ազգային ժողովում նստած մտածում են Նիկոլաս են թե վարչապետ, ցկելու ես, եւ զբաղված են բացահայտ ինչ որ տենց սադրանքներով իրար հանդեպ, այդ կարգավորումը չի արվելու, ու ասել ռուսի խաչելի կա կլուչի պոլուչինս կա սիգդա, վատը ավելի վատ է լինելու, հասկանում ես, դրա համար այ մոբը մտածել են որ պիտի լինի, բայց ավելի վատ է լինելու, որովհետև չկա այդ կարգավորումը, չեն կարողանալ նորմալ անեն, որովհետև այն իրավաբանները, որ պիտի որ նստեն, խորհուրդ տան, ասել են վաղուց նեղացել են սրանցից արդեն, հասկանում ես, վաղուց գրացել են, թռել են, իրանց օֆիսներում են նստել, չեն ուզում կոպեկներով գան աշխատեն, ու եւ այլն, այ այդ ղեկավարելու, ինչ ասեմ, հմտությունը, տաղանդը ոչ այն իշխանությունն ունեցել, ոչ էս, դա սարսափելի է։ Իսկ ձեզ հնարավոր չէ տարբերակ, որ որոշ ժամանակ անց, եւ բոլորը այսպես ասած ասացին միմյանց ինչ ուզում էին, երբ իրենց դիրքավորումները արեցին, դեպ ներքին եւ արտաքին լսարանի համար հայտարություններ արեցին, ի վերջո կարողանան ինչ որ ընդհանուր հայտարարի գալ եւ համակեցության, համագործակցության ինչ որ ընդհանուր եզրեր գտնել։ Չէ, որովհետեւ իրազ նպատակը դա չի, դիմության նպատակը դա չի, նախ սկսենք, որ շատ կներ եք ինչ ընդդիմության մասին խոսքը, այս իշխանության անատամ եւ ապիկար լինելն է, որ տենց ընդդիմությունը ընդհանրապես եկել է պարլամենտ, ասենք նրանց ղեկավարները ոչ նստած են բանտում, հա, սկսենք դրանից, դա համար արվեց հեղափոխությունը, որպեսզի մաքրվենք, օրենքներ մշակենք, ռեֆորմներ անենք, երկիրը փոխենք եւ այլն, բայց եղավ Եթե ռուսի ասածը, խաչելի կա կլուչի, պաուչիլս կա սիգդա, հիմա այդ ընդդիմությունը դրա համար չի, որ նա հետո կոնսենսուսի գան իրար հետ եւ սկսեն աշխատել, այս իշխանությունն էլ դրա համար չի, ինքը ուզում ասի, որ ես ավելի լավն եմ, քան դրանք, ինքը ոչ նստե ասի, օրենքներ չէ, ինքը պետք է ասի, այ դուք 30 տարի թալանել եք, բոմոր դուք ես շեշ ասեն դուս տալ, գիտենք որ թալանել նա հանգստաց է, գիտենք, սաղ գիտենք արդեն, բայց չեն գա այդ կոնսենսուսի, իրանք դրա համար չեն, խոսքը դրա մասին է, երբ որ ընտանիքում վեճ է անում, երբ որ համենայն դեպս ամուսինները իրար սիրում են կամ հարգում են, ուզում են ինչ-որ կան հայտարարության, ասում են լավ, երեխեք ունենք, հա, տուն ունենք, բիզնես ունենք, արի հաշտվենք, եւ կամաց-կամաց գտնում են եզրերը, ցանկ ոչի բան չունեն իրար հետ, ունեն մի հատ բան, չխմած կոտրած հայրենիք, որի մասին չեն մտածում առանձնապես, ունեն ինչ-որ ապուշ ամբիցիաներ, ակլորային, որ ես ավելի լավ եմ, քան թե դու, ու չափվում են սահորը, ու ավելի երկար, ես նկատի ունեմ ինտելեկտը։
Դուք տարիներ շարունակ մշտապես իրականացրել եք շատ կարևոր մի ֆունկցիա, քաղաքական սատիրիկի դերը ես հաճախ համատում եմ նաև հին ժամանակներում, երբ արքաներ արքունիկներում, այսպես ասած, ծաղրածու էին ունենում, որը ասում էր այն ճշմարտությունը, ինչ իրենց թույլ չէին տալիս ասել մնացածը վախենալով կառապնարանից, եւ ես որքան ինձ հիշում եմ, դուք այդ դերը իրականացրել եք։ Հիմա երբ հետադարձ հայացք եք նետում, տեսնում եք, որ ձեր այդ արտահայտած մտքերից որոնք են իրականացել, որոնք չեն իրականացել, որքանով են ձեզ լսել, որքանով են, կամ երբ հանդիպում եք այսօր թե իշխանության, թե ընդդիմության ներկայացուցիչներին, ինչպիսի արձագանք եք ունենում։ Ոչ, տարբեր արձագանքներ եմ ունենում, նեղանում են համսրանք, տեղ հասնում է, համներ նրանք, տեղ հասնում է, վիրավորվում են, մեկ-մեկ, ուրեմն տեղ հասնում է, ջայնանում են, հետո ասում են, բայց ինչի՞ ես դենց ասում, ես սենց չեն նենցա, բայց իրականի բան չի փոխվում, ասենք իմ ասածից ոնց կարա բան փոխվի։ Ես կարամ ասենք կծեմ ընդամենը, ասեմ, որ լավ չի, դեդքան բան, իմ գործանալու թե չի, որ ես նստեմ, չու բաներ փոխեմ, ես որ վարճապետ չեմ, ես ինչ։ Թեև դուք նշում եք, որ ձեր գործառույթն այն չէ, որ ինչ-որ բաներ փոխեք, այնուամենայնիվ բարձրաձայնելն է, այմանը է, թե բարձրաձայնեցի, երկու հատ խնդրեմ բարձրաձայնեցի, չէ, մի կարայ հումորով ասեի, կարայ լուրջ ասեի, իմ ասենք հումորը տեղ չի, ամեն տեղ հումոր չես անի, խնդրեմ, եւս մեկ խնդրեմ եմ բարձրացրել, հոգեբաններին հիմա ուղարկում են, որ աշխատեն մեր երեխեքի հետ, որոնք որ ծանր հոգեբանական վիճակում են պատերազմից հետո։ Շատ կարևոր մարդասիրական էլի բանա, չէ՞, բայց իմ էլի հոգեբան ընկերները, մասնագետները, որոնց հետ էլ ի տարբերություն մեր իշխանության խոսում եմ, հարցնում եմ բան, ասում են, որ այն ռեսուրսը, որ մենք հիմա օգտագործում ենք, շատ կարևոր է, բայց ափսոս է, որովհետև այդ երեխեքի ընդամենը 20%-ն է վերադառնալու կյանք, այն մնացածին դու պիտի տաս ուղղակի աջակցություն, փողային, բնակարանային, եսի մնչային եւ այլն եւ այլն եւ այլն, ոչ թե այն գումարները, որոնք մենք տալիս ենք հոգեբաններին, որոնք հոգեբանական աջակցություն ցուցաբերեն այդ զինվորներին, իրենց պետք չեն, իրենց պետք են ավելի առարկայական, ավելի առարկայական այն երեխեքը, որի հետ կարելի է դեռ աշխատել, պարզա պիտի աշխատվի, բայց այդ ինքն իրենք պիտի որոշեն ու մետ են աշխատում, իսկ ու մետ իմաց չկա աշխատելու, բայց իրանք դեռ նստած են ու փող են ստանում, իսկ այն երեխեքը, որ գնում են բանակ այսօր, ավտոմատները ձերը թուրքի բերան, կայնած են, իրանք հոգեբանորեն պատրաստ չեն ուրեն եկե, իրանց թվում է պատրաստ պրծել է, դրա համար բլինդաժի դեմ մեջքով կայնած է բլինդաժին ինքը, ինքը չի հասկան, որ ընդեղ է, կարան կրակեն, հասկանում ես, ու բացի տերտերներից մարդ չի աշխատում այդ երեխեքի, 18 տարեկան երեխեք են, մի գուցե ընդեղ էլ ուղարկեք այն ռեսուրսը, որ ընդեղ է օգտագործում ընդեղ, հիմա էլի պրոբլեմա, չէ, հիմա որ ասեցի ինչ, տես մտնելու անդից դուս գա, լավ գոնեմ դից դուս է գալ, ուրիշ տեղի դուս գա, չգիտեմ։ Ցավոք դա դուրս է գալիս մեկ այլ տեղից, այսօր իմացանք, որ զորամասերից մեկում 3 զինվոր է զոհվել անհասկանալի անհայտ պայմաններում, պաշտպանության նախարարությունը նշում է, որ դա թշնամու հետ կապ չունի, հավանաբար դա միջանձնային հարաբերություններ են եղել, կամ մեկ այլ գործոնները։ Միջանձնային հարաբերությունները, խնդրեմ, եթե այդ ռեսուրսը օգտագործվեր նաև ըստեղ, մինչև երեխեն գնում է բանակ, դառնում է ասուն մարդ, իրան տալիս են զենք, միգուցե իր այդ պետք է աշխատել, դպրոցը չի աշխատում, ընտանիքը ընդհանրապես չի աշխատում, պետությունը պիտի ուրեմն գոնե այդ գործառույթը իր վրա վերցնի, եւ այն հոգեբանը, որ գնում է աշխատում է ինչ-որ մի զինվորի հետ, որը որ միմիայն փողի ու բուժման կարիք ունի արդեն, եւ հոգեբանորեն շատ ցավով եմ ասում իրան, չի կարելի օգնել, իսկ դա բժիշկն է որոշում, ոչ թե ես կամ դու։ Հաճախ կհակառակը նաև, զինվորները չեն դիմում հոգեբանական աջակցության տարբեր պայմանների ձեռնար, որ եթե դիմեն, դա ինքնուրույն պետք է մարդը գա դրան, որ ես ուզում եմ հոգեբանական աջակցության դիմել։ Ճիշտ է, դա էլի էլի դա ցիրակության հարցը, որը պետք է հասկանա եւ այլն եւ այլն, բայց որ երեխեքին ասենք, հավաքում ես այդ սպորնի պունկտա, որ պետք է ասենք բաղը գնան, բացի տետերից, որը որ գալիս է օրնում է եւ այլն, դա էլ է կարեւոր չու գործառույթի բան, հասկացանք, այդ երեխեքի հետ ով պիտի աշխատի, վաղը գնալու են, զենքը տալու են ձեռը, դա իմ խոսքերը չի, դա մասնագետների եզրակացությունն է, որոնց լսել եմ ուղղակի, հա, որտեղ ես հաճախ իրանց հետ գնում եմ որտեղ էլի այդ զիվորների բաներին, ճոկում ես, լենց ուղղակի, տենց շփվել եմ հետները, հա,
իրանց ասած լավ որ մենք այնտեղ ավելի ենք պետք քան այստեղ, բայց ո՞վ է մտածում դրա մասին։ Ո՞վ է մտածում։ Պաշտպանության նախարարությունը ասեն գեներալը, որը որ ընսենք գեներալը էլ իր համար երկու դասարանի կրթությամբ 90-ականներին պատրոնդաժ կախեգնաց է կրակիլա, գիտակին թե գեներալ է։ Ինչ գեներալ։ Այն կորիզը էլիտան բանի այսպես ասած զինվորական, որ պիտի լեր կրթված, ամեն մեկ դիտնական պիտի լեր, գեներալը ցավը տանեմ, դա գիտական աստիճան է, կրակած փամփուշտների քանակ չի, չունենք, էդ էլ չունենք։ Մեր փորձագետներից մեկը նշում էր, որ ուսումնասիրել է, որ գեներալներից մեկը ավարտել է Թերլեմեզյանը։ Հնարավոր է, լավ ավարտել է, գոնե նկարել դի։ Հասկանում եք, այսինքն սաղա սենց բան ու իշխանության վրա շատ ծանրություն մեծ բան կա ուսերին, իսկ իրանք զբաղված են ով ավելի սև, ով ավելի սպիտակ, ինձ համար երկուսն էլ կապույտ են բաբշե։ Դուք նշեցիք, որ թեև ոչինչ չեք փոխել, բայց միևնույն ժամանակ ես գիտեմ, որ դուք զգալի աջակցություն ունեցաք եւ շատերը գիտեն այդ մասին, թե պատերազմի ընթացքում, թե հետագայում նաեւ որոշակի հիմնադրամ ստեղծեցիք եւ որոշակի աշխատանքներ է իրականացվում այս ընթացքում ընտանիքներին ապահովման հարցով։ Միանգամից դնեմ իր տեղը, ընտանիքներին չէ, քանի որ ես շինարարություն եմ սիրում, ես եւ Արտյոմ Կարապետյանը, մենք ստեղծեցինք հենց պատերազմի ժամանակ արդեն դանկարկ հիմնադրամը, Դանելյան Կարապետյան, հա, որը որ զբաղվելու է շինարարությամբ եւ հիմա դե քանի որ այդքան փող չունենք, ուղղակի ինչ որ գումարներ ունենք, հիմա մենք ուղղակի վերանորոգում ենք այն տները, որը որ առել են արդեն, հա, մեծ բարերարները, լավ մարդիկ այդ մարդկանց համար, անտուն մնացած արցախցիների համար։ Մենք հիմա այդ տները մեկի քրիչն ենք փոխում, մեկի գազն ենք անցկացրել, մեկի պոլն ենք փոխում, բան տես հիմա ասենք Դանկար հիմնադրամ, որ մտնես Դանկար կետեյեմ, այնտեղ ամեն ինչ կա։ Հիմա այսօր նոր նյութեր եմ գցելու։ Մեր ռեսուրսը ուղղակի օգտագործում ենք նաև այդ ուղությամբ, հա, բարերարություն մի առանձնապես էլ չի դնա փիար։ Պտեն չի որ պետք հիմա ես տենց տենց եկեղեցի եմ սարքելել ախպերս մաման, չէ, բացարձակ ասենք ես դարում չեմ զբաղվում, դա էլ ասենք է գործարի, ասենք այդ իմ ռեսուրսը եւ արծոմի, որը որ ռեկլամում եմ մեր ներկայացումները, բան կարանք նաեւ այն էլ անենք եւ լավ բան է, ինչու՞ չի, համ ինձա լավ, համ այդ մարդկանց է լավ, հա, որովհետեւ իմ աշինան թահավոր թանկացել է ահավոր 7 անգամ, 4 անգամ։ Եվ ոչ մեշինան, ֆամիլիա։ Դե մեշինան ու թեթեմ կապված։ Այն պրոֆնացիլը, որ 4000-ը մի 7000-ը սարսափելի է, այդ մարդկանց քրիշերը կարդում է, լավ է քրիշերը ունեն հələ։ Մարդը ընդհանրապես ունի ոչ բարեկամների տանն է ապրում։ Իդեպ էլ լավ էջերի եւ խնդիրների բանն էլ աղբյուր, հա։ Բայց այն մարդիկ, որոնք որ առել են իրանց դոմիկները, բաները, մենք ուզում ենք դա ասենք եւ արդեն անում ենք, վերանորոգ ենք, մի քիչ կարգի բերենք եւ մեր հիմնադրամի բանը գումարների հոսքը, վճարման եղանակը, չէ, իմաստը բանը, մոտեցումը, այնա որ մենք բոմժերին չենք օգնում, Գոհար ջան, մարդը ասենք, որը որ 10 երեխա ունի նրա համար, որպես իրան նպաստ տան, ինձ մեկ այն կարծացի է, Երևանցի է, ով այնքը ինձ համար անիմաստ մարդ է, ասենք որը որ չպետք է օգնես, ես ու վարչապետ, հո վարչապետ եմ մտածում, ես չեմ մտածում, մենք մտածում ենք այն մարդկանց մասին, ովքեր որ գործի բանի ճակատագրի բերումում նասել են անտուն, նրանք բոմժեր չեն, դա տնտեսություն ունեցող մարդիկ են, երեխեք, ընտանիք, նորմալ ավանդական կարգին նորմալ հայեր են, ու մենք այդ մարդկանց հետ ենք աշխատում, ու իրանց ավելի ճիշտ է իրանց հետ աշխատել, էլի ասենք մենք ընտրում ենք այդ ընտանիքները, հիմա մենք Հադրութից մի հատ ընտանիք ունենք, լսիպես երեխեք են, ոնց են 4 երեխա ունեն, կին, մարդ եկել է իր ձեռով բուտկա սարքել է, մի բանանա, բայց դե փող չունի, որ ասենք քրիշը փոխի, մենք բնականաբար կօգնենք իրան, հա, հիմա ասենք հանգանակություն եմ սկսելու, կգա եւ մինչեւ ձմեռ հուսա, որ գոնե տանիքը բանը անպայման կվերանորոգենք, իսկ հետո որ լավ փողեր գան, մենք կարանք նաեւ վիլա տներ սարքենք, վիլաներ, չէ՞, բարք ասում եմ, մարդիկ վիլայի կարիք չունեն, տանիքի կարիք ունեն եւ
ես ես սիրում եմ գործը, էլի ասենք լայն հիվաբար։ Քանի որ խոսացինք ներկայացումից, ամսի 22-ին կանալու է This is Denis ձեր ներկայացումը, ինչի մասից էլ իմաստն ելնելու այդ This is Denis-ին եւ արդյոք Սարի թատրոնի այդ կոնցեպտից խոսենք, որը նոր խոսք է մեր մշակույթում եւ կարծես թե մեծ թափ է հավաքում, հետաքրքրությունը մեծանում է Սարի թատրոնի հանդեպ։ Կուզեի ներկայացնել։ Սարի թատրոնը իմ հայերեն ասած դաչանա։ Հիմա ասենք ամարանոցն է։ Վիլան։ Վիլան, այո, ժամանակին գողացած փողերով պետական պամանդել, ասենք վիլայում սարքե։ Եվ ընդեղ ես սուղակի COVID-ի ժամանակ սարքեցի շապիտով, փակեցի ընդամենը։ Ես սկսեցի համագործակցել Bemel Production-ի հետ, որը որ Tom's վաճառելու իրավունք ունի, Sun-ն վաճառելու իրավունք ունի, եւ այլ։ Եվ հիմա մենք ունենք ռեպերտուար արդեն։ Ամսի 21-ին նախ Bemel Production-ի ներկայացումն է, իմը չի, Գրետա Մեջլումյանն է հավանում։ Այսինքն ուրիշ ներկայացումներ եւս կարող են ուրիշ անհատներ, դերասաններ կարող են դիմեն եւ խաղան, այո, Bemel-ի հետ կոնտրակտ եք կնքում, Tom's HDM-ով ծախում եք, կրում խաղում եք։ Ու տենց նորմալ է, իբրեմ շատ լավ ուստրոյելսա։ Եվ ամսի 21-ին Bemel Production-ը ներկայացնում է Սպիտակ արև ներկայացումը, Հրանտ Մաթևոսյանի եւ Սերո Խանդազյանի երկու պատմվածքների միքսն է դա։ Սպիտակ արև, աշնան արև, հա, տենց իբրեմ Սպիտակ արև։ Խաղալու է Գրետա Մեջլումյանը եւ Արայիկ Սարգսյանը, բանի Մալյան թատրոնի շատ ցինք լավ դրս բրենդային դերասաններ են, հա, ավանդական թատրոնի եւ չի լինելու բեմ, լինելու է հենց դուրսը, հենց իմ տուննա, բալկոննա, պատշգամնա, փեջնա, գառնա, զինա գնում գալի բան, տենց ակտորի ձայն եւ այլ, հենց իրատեսական պայմաններ։ Հենց տրադիցիոն թատրոն է իհարկե։ Կա 4-րդ պատասածը, չկա ինտերակտիվ կապ, ոնց որ ինձ մոտ, հա։ Բայց ոչ տրադիցիոն պայմաններում, ոչ ավանդական պայմաններում, հենց կյանքի մեջ, ասենք ճաշեր եփում, խոսում են բան եւ այլն, տենց հենց դուրսն է կատարում, շատ հետաքրքի բան է ստացվում ամսի 21-ին ժամը 5-ին համեցեք Սարի թատրոն։ Իսկ իմը մյուս օրն է, ստենդափն է, իմը ասենք This is Denis, որը որ This is Denis-ից հավաքել եմ, բացի քաղաքականությունից ամեն ինչի մասին խոսեմ, եկեք իմ ներկայացման համենայն դեպս, եկեք առանց երեխեքի սովորելու բան չունի երեխեք առանձնապես ինձանից, Հովհանես Թումանյանը չեմ, հա, ու էլի լավ ժամանակ կանցկացնենք, համ էլ լավ տարիսա կա, Գոհար ջան, ով որ գալիս է բերում է հետը հաց, պանիր, գինի, արաղ, բաման, տենց, իսկ ով որ չի կարում գա, իրա մեքենայով ուզում է այդ օրը մի քիչ խմի, Մատենադարանի հենց հարակից լարածքում աշխատելու ավտոբուս, որը որ կտանի ժողովրդին սարալանչ, եւ հետո կվերադառնա Կոթայքի մարզ։ 30 կիլոմետր ընդամենը Հայաստանից, Երևանից։ Շատ լավ տրանսպորտ է, ամենայն դեպս մենակ թատրոնի չի շփում ա մարդկանց հետ, նստում ենք, խոսում ենք, շատ լավ ժամանակ ենք անցկացնում։ Խոստանում եմ անպայման այս անգամ գալ եւ տարբեր մարդկանց ինձ հետ հրավիրել։ Կանաց խոսքերին չեմ հավատում, բայց երբեմն կանանց խոսքը բազմաթիվ տղամարդկանց խոսքերից ավելի ծառայ է կշիռը։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես անպայման շաքարս կստուգեմ եթերից հետո։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք քաղաքական սատիրիկ Սերգեյ Դանիելյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականին։ Ստացյուն։